Գարդանային այս գեղեցիկ օրերի հետ համահունչ մեր հետագա, այսպես ասած, հերթական անակնկալը տեղի կունենա ամսի 18-ին։ Մինչ ասուլիսը սկսել է թույլ տվեք անհատապես շնորհակալություն եմ հայտնում յուրաքանչյուրիցդ, որովհետև այս գերծանրաբեռնված լարված իրավիճակներին ձեր ներկայությունը ուղղակի անգնահատելի է։ Նման ողջավորությունը եւ ձեր աջակցությունը, ինչի համար մենք կազմակերպիչներս հայտնում ենք մեր խորին շնորհակալությունը։ Եվ սիրով ուզում արդեն ներկայացնելու կարիք չկա բարձրակոչ բարերի խնդիր չկա, քանի որ մեր հարգելի լավ ընկերը երկրորդ անգամ առաջի անգամ 2018 թվականին արդեն երկրորդ անգամ 2017 թվականին գեղեցիկ համերգով հանդես կգա կանանց մեկամսյակի շրջանակներում եւ սիրով ներկայացնեմ բոլորիս կողմից սիրված հարգելի մեր ազգի մեր երաժշտասեր հասարակության լավ ընկեր Ռիշար Կլայդերմանին խոսքը տրամադրում։ Allez-y, on vous passe la parole. D'accord. Bien écoutez, simplement, je voulais vous dire que je suis très heureux de me trouver parmi vous ce soir, ce matin, pardon. Ես պարզապես ուզում եի ասել, որ շատ երջանիկ եմ, որ կարող եմ ձեզ նորից տեսնել այսօր առավոտյան այստեղ։ Et puis c'est vrai, c'est ma deuxième visite. Ճիշտ է, սա իմ երկրորդ այցն է։ Et puis j'étais excité de revenir vous revoir de nouveau et de refaire un concert. Ես շատ ողջավորված էի, որ կկարողանայի երկրորդ անգամ գալ ձեզ նորից տեսնել եւ ունենալ եւս մեկ համերգ այստեղ։ Et puis j'espère que le concert va bien se passer, que le concert plaira également. Ես հույս ունեմ, որ համերգը լավ կանցնի եւ ձեզ բոլորին դուր կգա։ Voilà, et puis il y aura un nouveau répertoire avec des nouveaux morceaux, donc complètement différents de ce que j'avais fait la dernière fois. Նոր ռեպերտուար է լինելու, նոր ստեղծագործություններ են լինելու, որը տարբերվելու է նախորդ համերգից։ Voilà. Puis si vous avez quelques petites questions, je serai très heureux de vous répondre. Եթե ունեք հարցեր, սիրով կպատասխանեմ դրանց։ Սիրով Նովոստի Արմենիա։ Est-ce que dans votre répertoire, on aura des œuvres arméniennes? Ben non, pas encore, je suis désolé. C'est-à-dire que j'espère que la fois prochaine, je vais pouvoir attraper un ou deux morceaux que je pourrais éventuellement transcrire avec mon piano. Mais cette fois-ci, non. Ես ցավում եմ, այս անգամ դեռ չեմ հասցրել, բայց հույս ունեմ, որ հաջորդ անգամ երբ կգամ Հայաստան, կկարողանամ որոշ կտորներ դաշնամուրի համար իմպրովիզ անել։ Voilà. Donc j'espère que la fois prochaine, ça se passera. Ներողություն, je m'excuse. Oui, et puis j'espère que la fois prochaine, j'aurai la possibilité de rendre hommage à votre beau pays, quoi. Ես կարծում եմ, որ հաջորդ անգամ կկարողանամ արդեն ընծամատուցել ձեր երկրին եւ հայկական կտորներ նվագել։ Voilà. Հաջորդ հարցը հանրային հեռուստաընկերություն։ Quelles étaient vos impressions de votre première visite en Arménie et la deuxième, quelle était la raison de votre visite, donc la coopération avec l'orchestre? Ուրեմն հարցը հետևյալն է, ինչպիսին էին տպավորությունները առաջին անգամ որ եկավ եւ երկրորդ անգամ որ գալիս եք ձեր համագործակցությունից։ Donc pour ma première visite, j'étais agréablement surpris par l'accueil du public qui était extrêmement chaleureux. Իմ առաջին այցի ժամանակ ես շատ մեծ հաճույք ստացա, քանի որ այն ընդունելությունը, որը ես ստացա, շատ ջերմ էր։ Et puis jouer avec de très bons musiciens du National Chamber de Եվ ես Yerevan. նվագեցի շատ լավ երաժիշտների հետ Երևանի կամերային նվագախմբի։ Voilà, et là maintenant pour ma seconde visite, je suis arrivé cette nuit, ce matin, très tôt. Ինչ վերաբերում է իմ երկրորդ այցին, ես այսօր գիշերն եմ եկել, այսօր առավոտյան շուտ։ Donc ma première rencontre c'est avec vous toutes. Իմ առաջին հանդիպումը հենց ձեզ հետ է կայացել։ Et puis après je vais répéter de nouveau avec les musiciens et pour faire le concert demain. Donc j'espère que la fois prochaine j'aurai un peu plus de temps pour visiter votre beau pays. Եվ հետո ես փորձ եմ ունենալու երաժիշտների հետ վաղվա համերգի համար, բայց հույս ունեմ, որ հաջորդ անգամ երբ գամ ավելի ժամանակ կունենամ, որպեսզի կարողանամ այցելել Հայաստանը։ Voilà. Շատ լավ, այլ հարց։ Autre question. D'accord. Sputnik Armenia։ Ah oui. Ընդհանրապես թե այս այցի ժամանակ։ En général, est-ce que vous avez du temps libre et quand vous l'avez, qu'est-ce que vous faites pendant ce temps libre? Oui, alors quand j'ai un petit peu de temps libre, c'est-à-dire j'ai toujours un piano dans ma chambre donc pour travailler déjà. Երբ ես մի փոքր նույնիսկ ժամանակ եմ ունենում, իմ սենյակում դաշնամուր ունեմ եւ մի քիչ աշխատում եմ։ Et puis j'essaye de faire un peu d'exercice, un peu de sport s'il y a une salle de sport par exemple dans l'hôtel. Օրինակ եթե հյուրանոցում եմ լինում եւ հյուրանոցում կա սպորտ դահլիճ, փորձում եմ մի քիչ սպորտով զբաղվել։ Et puis si il y a quelque chose à voir, tout ça et que ça me prend pas beaucoup de temps avant le concert,
concert, je le fais avec volontiers. Եվ եթե կա, ասենք, ինչ-որ մի տեղ այցելելու եւ համերգից առաջ փոքր ժամանակ ունեմ, անպայման փորձում եմ այցելել։ Puis je la remercie parce qu'elle est venue très tôt à l'aéroport, cette dame. Ես ձեզ շնորհակալություն եմ հայտնում, որովհետեւ դուք այսօր առավոտյան շատ շուտ եկել եք օթակայան։ Ամեկ պլյուս, ուզան։ Nous vous remercions de votre visite. Nous vous aimons beaucoup en Arménie. Vous êtes un... Alors, vous êtes vraiment un très bon pianiste, vous avez une très bonne technique, mais vous vous êtes plus orienté vers le commerce. Je ne dis pas ça en mauvais sens, mais je voudrais comprendre. Est-ce que vous pourriez expliquer? Oui, tout s'est fait un petit peu naturellement, c'est-à-dire j'avais commencé avec mes études classiques et puis tout naturellement j'ai commencé à gagner ma vie avec la musique, donc j'ai commencé à jouer avec des musiciens différents pour faire dans des orchestres de danse. Ես սկզբից սկսել եմ դասական երաժշտության ուսում եմ արել, իսկ հետո սկսել եմ ասենք տարբեր, ինչպես օրինակ բարերի խմբերի համար նվագել։ Ensuite j'ai fait des séances d'enregistrement et tout naturellement je me suis orienté բնական կերպով եմ եկել դրան։ Vers une musique un peu plus populaire après. Գնացել եմ դեպի ավելի պոպուլյար երաժշտություն, բայց դա շատ բնական կերպով է արվել այդ անցումը։ Et peut-être que je me voyais pas faire la carrière d'un pianiste classique. Ես միգուցե չէի տեսնում, որ կարող էի դասական դաշնակահարի կարիերա ունենալ։ Et donc je me suis orienté vers une musique qui me plaisait et Ես գնացի դեպի այն երաժշտությունը, որ ինձ դուր էր գալիս։ Puis je pense que j'ai eu raison parce que j'ai eu la chance grâce à ça de faire le tour du monde et de continuer à faire des concerts et puis de me trouver parmi vous. Ես կարծում եմ, որ ճիշտ եմ արել, որովհետև հենց դրա շնորհիվ, այդ քայլի շնորհիվ է, որ ես կարողացել եմ աշխարհով պտտվել եւ ինչու՞ չէ նաև գալ հանդիպել ձեզ։ Voilà. Merci. Գանե Դանելյան։ Hello. Если устроили такой небольшой сюрприз, журналистам сыграв здесь за Яна. Возможно, что сейчас это повторится. И еще вопрос, часто ли бывает, когда есть такая возможность, что на пресс-конференциях вы для журналистов играете? La fois passée, quand vous étiez venu, vous avez joué, c'était une grande surprise pour nous. Vous avez joué ici, sur le piano, oui. Après ou pendant la conférence de presse. Est-ce que cette fois aussi, on aura cette chance de vous écouter? Et si oui, est-ce que vous avez toujours cette chance de jouer pendant les conférences de presse dans d'autres pays? Non, jamais. Non, et puis si je peux vous jouer quelques mesures, ça me fera plaisir. Ես իհարկե եթե կարող եմ ձեզ համար նվագել մի քանի կտոր հաճույքով այսօր։ Սիրով, ասկ։ Արդեն կարծես ավանդույթ է դարձել, անցյալ անգամ էլ դուք կանանց մեկ ամսյակը բացեցիք ձեր արշալի նվագով եւ կանանց աղջիկներին նվիրեցիք։ Այս անգամ նորից կանանց մեկ ամսյակին այստեղ է եւ չեք հրաժարվում մեզ համար նվագել։ Արդյոք հատուկ կանանց նվիրված ստեղծագործություններ նվագում եք կամ ստեղծագործություններ։ Alors, la fois passée, quand vous étiez ici, c'était aussi pour le mois des fêtes de femmes. Est-ce que c'est cette fois aussi? Est-ce que vous avez aussi des œuvres qui sont dédiées aux femmes, des œuvres particulières? Parce que c'est la deuxième fois que vous venez pendant le mois de 8 mars jusqu'au 7 avril qu'on célèbre la fête des femmes. Alors oui, il y aura des morceaux assez romantiques dans mon répertoire. Այո, իմ ռեպերտուարում կան շատ ռոմանտիկ ստեղծագործություններ։ Et puis je vais reprendre quelques thèmes de musique de film, de très beaux films de. Եւ ես մի քանի կտոր նվագելու եմ նաև շատ գեղեցիկ ֆիլմերից հատվածներ։ Et donc des très bonnes musiques d'Ennio Morricone par exemple. De Ennio Morricone, c'est un compositeur. Ennio Morriconeից նաև հատվածներ կլինեն։ Voilà, donc c'est un compositeur aussi qui fait de très belles mélodies, qui fait de très beaux thèmes et puis je dédierai ça à toutes les femmes de l'audience. Նա մի կոմպոզիտոր է, որը շատ գեղեցիկ մելոդիաներ ունի եւ ես կնվիրեմ այդ մելոդիաները կանանց։ En fait, qui est Adeline? Enfin, en fait, c'est la fille d'un compositeur, du compositeur de ce morceau. Ուրեմն հարցը հնչեց ով է Ադելինը եւ պարոն Ռիշարը պատասխանեց, որ նա աղջիկն է այն կոմպոզիտորի, որը գրել է այդ կտորը։ Voilà, et donc maintenant c'est comme j'ai enregistré ce morceau il y a 38 ans, maintenant elle a 38 ans cette jeune femme qui a des enfants et qui est adorable comme tout. Այդ կինը, որը հիմա 38 տարեկան է եւ որին նվիրել եմ այդ ձայնագրությունը, հիմա արդեն նա գեղեցիկ կին է եւ ունի արդեն երեխաներ։ Voilà l'histoire d'Adeline. Ահա Ադելինի պատմությունը։ Մարգարիտ Եսյան։ Hello. Նրանց փորձ երաժշտության հավոքը իսկ մենք արդյոք ձեր փորձը կորսել դասավանդման միջոցով եւ արդյոք կան նոր անուններ, որոնց մեջ դուք կարող եք տեսնել ձեր հայրենի Շարունակությունը. Ayant une grande expérience, est-ce que vous partagez aussi votre expérience, par exemple, au moyen de l'enseignement
les jeunes. Et est-ce que la deuxième question, parmi les jeunes, vous voyez des personnes que vous pouvez dire, voilà, ils vont continuer mon œuvre, ils vont continuer ce que je fais? Alors, ce qui se passe, c'est que j'ai la chance de, comment dirais-je, de tourner dans le monde entier et puis d'avoir souvent des très très jeunes pianistes qui viennent m'écouter et qui viennent jouer des morceaux avec moi sur scène. Ինչպես ես նշեցի, ես աշխարհում շրջելու բազմաթիվ հնարավորություններ եմ ունենում եւ նաեւ հանդիպում եմ երիտասարդների, որոնք կարողանում են գալ, հանդիպեն եւ իրենք էլ են նվագում փոքր կտորներ, որպես դաշնակահարներ։ Et en fait, il y a de très très bons pianistes en Asie. Եվ Ասիայում շատ լավ դաշնակահարներ կան։ Et parfois, effectivement, je repère des très jeunes pianistes déjà qui, à 7-8 ans, commencent à être extrêmement doués. Եվ ես ինքս երբեմն նկատում եմ 7-8 տարեկան շատ օժտված երեխաների։ En revanche, après, j'interviens plus puisque j'ai ma carrière, ça me prendrait beaucoup de temps pour me focaliser sur quelques pianistes. Պարզապես հետո շատ ժամանակ չի լինում, որպեսզի կարողանամ զբաղվել իրենցով, որովհետև ես նաև զբաղվում եմ իմ կարիերայով եւ շատ զբաղված եմ։ Շատ լավ, մյուզեյեմ։ Alors, combien de jours vous allez rester à Erevan et outre le programme de concert, quel autre programme vous avez pour Erevan? Voilà, malheureusement, il y a alors je vais pas rester longtemps puisque il y a le concert demain et je repars dimanche. Դժբախտաբար ես երկար ժամանակ չեմ կարող մնալ, քանի որ համերգը վաղն է, իսկ ես մեկնում եմ Կիրակի օրը։ Parce que après j'ai d'autres concerts dans d'autres pays. Ես ունեմ այլ համերգներ նաև այլ երկրներում։ Mais encore une fois, je le dis à chaque fois, j'espère qu'une fois prochaine je pourrai rester un peu plus longtemps et puis profiter de votre beau pays. Ինչպես նշեցի, հաջորդ անգամ ես հույս ունեմ, որ ավելի երկար ժամանակ կարող եմ մնալ եւ կարողանամ օգտվեմ ձեր երկրից, տեսնեմ, այցելեմ։ Voilà, et puis j'essaierai d'avoir un bon repas avec des spécialités arméniennes. C'est 2 jours, pendant ces 2 jours ou... Oui, non, mais là pendant ces 2 jours. Ասում ես երկու օրվա ընթացքում ես նաև հնարավորություն ունեմ համտեսելու ավանդական հայկական կերակուրներ։ Վերջի հարցի գոլս Արմենիա։ Почти каждый исполнение вашего произведения раздавали зрителям, которые сидели в первом ряду. Это ваши традиции? Alors, просто la fois passée, juste après le concert, vous avez distribué des notes au premier rang, oui. au spectacle qui était juste dans le premier rang. Est-ce que c'est une tradition ou c'était juste une inspiration à ce moment-là? Alors, au début, c'était une inspiration, pas au concert de Yerevan, mais dans d'autres... Quand j'ai commencé, c'était une inspiration. Երբ ես սկսեցի այսպես ասած այդ ավանդույթը, դա իրոք ոգեշնչման աղբյուր էր, բայց դա Երևանի համերգի ժամանակ չէր, որ տեղի ունեցել առաջին անգամ։ Et maintenant, c'est devenu une habitude, une coutume. Իսկ հիմա դա դարձել է ուղղակի սովորություն։ Donc, je pars avec... si j'ai 10 concerts, je pars avec 10 fois les partitions et puis je les donne. Donc, le public est très content. Ասում եմ, եթե օրինակ 10 համերգ ունեմ, 10 նոտաներ ինձ մոտ ունեմ եւ սիրում եմ բաժանել հանդիսատեսին, ովքեր շատ գոհ են մնում։ Վերջ եզրափակելով վերջի հարցերը մեկ եւ այսօր կետե եմ դուք էլ ասեք։ Grâce à vous, je joue du piano. Et aujourd'hui, je joue du piano pour vous. D'accord. Bon, bah alors, j'écouterai. D'accord, avec joie. Ասում եմ, ես շատ ուրախ եմ, որ ձեզ հանդիպում եմ, դա իմ երազանքներն է եւ ես նվագում եմ դաշնամուր, այսօր կուզենայի այստեղ մի կտոր նվագել, որը կոչվի Ադելինի բալադը։ Հրաշալի է։ Այսօր կետե եմ վերջի հարցը տալիս։ C'est la dernière question. D'accord. Hello. Alors, հայ երաժիշտից թե հայ կոմպոզիտորներից? Ընդհանրապես, est-ce que vous connaissez la musique arménienne, par exemple, les compositeurs arméniens, et quelle œuvre vous préférez? Non, effectivement, il va falloir que je m'inspire un petit peu de votre ambiance ici, et puis de réécouter des œuvres ou des morceaux de compositeurs arméniens. Ես պետք է մի քիչ ոգեշնչվեմ ձեր մթնոլորտից այստեղ եւ նորից կարողանամ լսել հայ կոմպոզիտորների։ Et ce que je veux, c'est que, par exemple, la production me donne des enregistrements, par exemple, et puis que je puisse les écouter. Voilà. Եվ ես կկարողանամ այդ միջոցով օրինակ նոր ձայնագրություններ ունենալ։ Voilà. Vous ne connaissez pas Charles Aznavour? Ah bah, si, bien sûr. Իհարկե ճանաչում եմ։ Bien sûr.
Вот дважды сказали в следующий раз. Такое ощущение, что вот есть договоренность о следующем концерте. Elle dit déjà 2 fois, vous avez mentionné que la prochaine fois. Oui, Le mot oui. la prochaine. Est-ce Mais que vous avez déjà le projet pour l'avenir, pour collaborer, que vous venez ici la prochaine fois? Oui, c'est-à-dire que j'ai la chance de faire des concerts dans le monde entier et puis ça me prend énormément de temps, donc il va falloir que je trouve un bon moment pour éventuellement réécouter et travailler quelques morceaux typiquement arméniens. Non, c'est pas la question. C'est pas la question. Elle demande pendant votre interview, aujourd'hui, vous avez mentionné 2 fois, la prochaine fois, je vais venir. Oui. Elle dit, est-ce que vous avez déjà des projets d'avenir quand vous parlez de prochaine fois? Non. Pour le moment, je ne sais pas quand est-ce que je reviendrai. Ասում է այս պայդրությամբ ես չգիտեմ դեռ հաջորդ անգամ երբ եմ գալու, այսինքն չկա կոնկրետ ծրագիր հաջորդ անգամվա համար։ De vos interviews de l'année passée, vous avez dit je suis aimé, j'aime et je suis un homme heureux. Oui. Quel est votre secret du bonheur? Non, le secret du bonheur, c'est Je certain. m'excuse, je vais juste traduire. Ասում է ես սիրված եմ, ես սիրում եմ, դուք անցյալ անգամ այդպիսի բան եք ձեր ինտերվյուում նշել եւ որն է ձեր երջանկության գաղտնիքը։ Non, le secret de mon bonheur, c'est certainement cet amour pour la musique, pour le piano, et puis cet amour pour... Իմ երջանկությունը սերն է, որ ես ստացում եմ առ երաժշտություն, առ puis դաշնամուր։ cette musique et ce piano qui m'a permis de faire des concerts, commencer à faire des concerts il y a maintenant 38 ans, et puis... Եվ այդ երաժշտությունն է եւ դաշնամուրն է, որ ինձ թույլ է տվել արդեն 38 տարի զբաղվել այս գործով։ Et puis me retrouver encore ici, parmi vous, et puis me retrouver après ensuite dans d'autres pays, c'est ça qui me fait porter le bonheur en moi. Voilà. Իմ երջանկությունը միայն այն փաստն է բերում, որ ես կարողանում եմ ամբողջ աշխարհում այցելել տարբեր վայրեր, ինչպես օրինակ այսօր այստեղ եմ գտնվում ձեզ հետ։ Voilà. Un petit peu quand même. Երբեք Un դուք petit չեք peu. հոգնում, ասում է երբեմն հոգնում եմ։ Եվ եզրափակելով այս գեղեցիկ Alors, on va résumer parce qu'après, սիրով on եկեք va jouer. լսենք մեր հարգելի ռոմանտիկ գեղեցիկ կատարումը, բայց ինչ կատարումը մեր հյուրի ասելիքը կանանց եւ ընդհանրապես աղջիկներին միամսյակի կապակցությամբ ձեր Alors, բարեմաղթանքն ու quel est votre souhait à nos filles et à nos femmes arméniennes? Je souhaite beaucoup de bonheur et puis qu'on partage cet amour de la musique ensemble. Ես բոլորիդ մաղթում եմ շատ երջանկություն եւ ուզում եմ, որ բոլորս երաժշտության հանդեպ սերը կիսենք միասին։ Et puis je les remercie pour leur fidélité et puis pour cet amour qu'ils ont envers moi à travers ma musique. Շնորհակալություն եմ հայտնում ձեր ներկայության համար եւ նաեւ այն սիրո համար, որ դուք ունեք իմ հանդեպ եւ երաժշտության հանդեպ։ Այժմ սիրով վայելում ենք այն գեղեցիկ անակնկալը, որը պատրաստել ենք ձեզ համար։ Bravo. Merci beaucoup. Merci. Bravo. Vous voulez que je joue quelques mesures?
Bravo. Pour vous. Et le reste au concert. Voilà. Et merci encore pour votre présence, pour votre gentillesse. Voilà.